Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջունում եմ բոլորին։ Ուրեմն աղջիկներ ջան, տեսեք թե ինչ մի մեծ արկղ եմ ստացել իմ աշխատանքի վայրից։ Հիմա միասին կբացենք, տեսեք հեսա, մկրատը ձերքսա, որ հիմա պետք ա միասին բացենք, տեսնենք թե ինչ կա ներսում։ Իդեպ ասեմ, աշխատանքի վայրում սա բաժանում են բոլոր աշխատողներին Սուրբ Ծնունդի կապակցությամբ։ Ինչպես գիտեք, որ կաթոլիկ եկեղեցիներում Սուրբ Ծնունդը նշում են ամսի 24-ին, և միջև ամսի 24-ը արդեն նվերները բոլոր աշխատողներին բաժանում են, և այստեղ պատրաստել են սա նույնպես, սա գուպկայից և ժելատինից կոնֆետներով այսպիսի մի գեղեցիկ զամբյուղ են պատրաստել, ապա այսպես անեմ, մեջը գեղեցիկ ծմեր պապիկով, Վիկի Ֆուդ իմ աշխատանքի վայրնա, և այստեղ Ֆելիս Նավիդադ իսպաներեն գրված է շնորհավոր Սուրբ Ծնունդ։ Դե ինչ, հիմա միասին կբացենք և տեսնենք թե ինչ ա դուրս գալու։ Հիմա հեռախոսը տեղավորեմ և միասին բացենք։ Սա մի կողմ դնենք։ Ահան, հիմա տեսնենք թե ինձ։ Ահան, սա իսպանական բուդն է, Խամոն Սերանը, սրա մասին քիչ հետո կպատմեմ և ձեզ կասեմ ինչ կա այստեղ, երշիկի տեսակներ, սա պաշտետ, խոզի պաշտետ, կամրի տեսակ, սա մեկ այլ ինչ-որ երշիկի մեկ այլ տեսակ է, ուրեմն այստեղ շամպայն, սա գինի, սա գինի նույնպես, սա կոչվում է պուրոն, սա միայն լինում է նոր տարվա ժամանակ, և այսպիսի մի տուպ շոկոլադ, և այս ամենը ինչը որ նվիրել են այսօր բոլոր աշխատողներին։ Եվ սա, խամոնի այս հարմարանքը գտա, հանեցի, հիմա այստեղ տեսեք, պետք է այս ռամցով, այստեղ պետք է այսպես տեղադրվի, ու ունի տարբեր տեսակի հարմարանքներ, իմը սա է։ Հիմա սա տեղադրենք, և մեր խամոնը կհանենք իր այս տոպրակից, և կտեղադրենք այս հարմարանքի վրա։ Հիմա մեր այս սարքը արդեն պատրաստ է, ես փորձեմ
իրան հանել դուրակից։ Շատ շատ հսկայական մեծ է։ Ես որ գնում եմ, այսքան մեծը չեմ գնում երբեք, որովհետև մեզ համար սա չափից շատ մեծ է։ Հիմա տեսնենք, թե սա ես ինչ ձևով եմ հանելու։ Բուդիկի բացումը, չգիտեմ ինչ վերնագիր կդնեմ, երևի բուդիկի բացումը, նայցա բուդիկ չի, սա բուդա, ենքան մեծա։ Տեսեք, անգամ տոտոխը վրանա, իրա ամեն ինչով։ Ինչ վուրայա, շատ սա էստեղ պետքա մտնի և էստեղից պետքա սեղմենք, որ մտնի մսի մեջ և չշարժվի, բայց չի մտնում, հմ? Ույ, ամբողջ ձերքերս յուղի մեջա։ Իրականում շատ ծանրա, ինչնա, ոսկուրնա, ոնց որ պահում, լավ չի մտնում, բայց ներքևից լավ սուր, թեք եմ դրել, հիմա ուղեմ, որպիսի ոսկուրը չխանգարի և սա հասցնի մտնի մսի մեջ, որովհետև ինքը չպետք է շարժվի, շատ պինդ պետք է տեղադրվի իր տեղում։ Ահան, այ հիմա կլինի լավ։ Տեղադրեցինք, հիմա այս բուտիկները կտրելու համար հատուկ դանակներով են կտրում, պետք է լինի այսպես նեղ, բարակ և շատ սուր։ Հիմա կկտրեմ, տեսնեմ եթե սուրա, թե չէ, կտամ Կարենը կսրի։ Եվ ասեմ, այս կտրված առաջին յուղը չենք կցելու, որովհետև ինքը մնալույ է այս տեսքով և սրանով միշտ այդ կտրած հատվածը պետք է պակենք, որպիսի շատ չչորանա և ամեն անգամ կտրելուց հեշտ կտրվի։ Ահան, հիմա տամ միատ Կարենը սասրի, որ կարողանանք սիրուն կտրտել։ Այսպես գեղեցիկ կպատրաստենք իսպանական ձևով խամոնի և պաների ապսեն։ Այսպես շատ բարակ, այսպես բարակ, բարակ պետք է կտրվի։ Ես իմ այս մի շերտն էլ կհեռացնեմ։ Տեսնում ենք, այսպես թափանցիկ բարակ պետք է կտրվի։ Ահեն, աղջիկներ ջան, կտրեցի, վերջացրեցի, հիմա այս հենց իրա յուղով ես այսպես կպակեմ և այս կտորը մի լավ կլվանամ և հետո իրան այսպես կծածկեմ իրա կտորով։ Այսպես են պահպանում խոզի բուդը։ Եվ ինչ, հիմա մի քիչ վերջացնենք, այն ինչը, որ էստեղ դեր պակաս բաներ կա, ես հիմա կավելացնեմ և կվերջացնենք մեր խամոնի և պանրի էսպիսի նախուտեստ են պատրաստում էստեղ իսպանացիները։ Սա հանեմ, որովհետև սա լվանալ է պետք դեր։ Ահը, սա դնենք մի կողմ, դանակը կողտը կդնենք, կմնամ։
տեսակ, արդեն վիդեոյի ամենասկզբում մեր աշխատավայրում մեզ նվիրեցին այսպիսի գեղեցիկ նվերներ։ Իդեպ ասեմ, ոչ մեկն ենք, ոչ երկուսը, ոչ 10-ը, ոչ 15-ը, հազարավոր աշխատողներ ենք այդ տեղում եւ բոլորիս բաժանեցին այս տեսակի նվերներ, կկրկնվեմ միշտ Սուրբ Ծնունդից առաջ, որը կաթոլիկ եկեղեցին նշում է ամսի 24-ին։ Մեզ նվիրեցին 3 ամսի 21-ն էր, այսօր արդեն ամսի 22-ն է, եւ իդեպ ասեմ, վաղը ամսի 23-ը շատ կարևոր օր է այստեղ Իսպանիայում, ինչու խաղարկվում է լոտոն, եւ այդ լոտոն իրոք մարդիկ շահում են շատ մեծ գումարներ, եւ խաղարկվում է լոտոյի քարերը հանում են հենց երեխաները, դա շատ մի մեծ արարողություն է, եւ իրականում ժողովուրդը մարդիկ շահում են։ Լավ, դա մի կողմ, եւ այսպես ես պատրաստեցի այսպիսի մի նախուտեստ, այն ձևով, ինչպես որ այստեղ պատրաստում են Իսպանիայում իսպանացիները։ Ես արդեն սկզբում ասեցի, որ սա կտրում են այսպիսին շատ բարակ դանակով եւ շատ բարակ, ինչպես մեր բաստուրման։ Ժողովուրդ ջան, եթե գաք Իսպանիա, անպայման փորձեք այս խոզապուխտը, սա շատ հայտնի, հարգված իրենց, ինչպես մեզ մոտ բաստուրմանա ընդունված, սա էլ այստեղ Իսպանիայում իսպանացիների մոտ, եւ նրանք ունեն շատ մի յուրահատուկ մոտեցում այս խոզի բուդը եւ կտրելու, եւ մատուցելու, եւ ամեն ինչը պետք է լինի ճիշտ ձևով։ Խոզապուխտը պատրաստվում է աղյացումից եւ օդի չորացումից, եւ պատրաստվում է խոզի հետեւի ոտքերից։ Ինչից է պայմանավորված նրանց գինը։ Այն պայմանավորված է, թե խոզը ինչ կերակրատեսակով է սնվել։ Եթե բաժանեն կատեգորիաների, մենք ստանանք 3 կատեգորիա։ Առաջինը, եթե տվյալ կենդանի կերակրվել է կաղինով եւ բնական խոտով եւ հասնում է մինչեւ 50 կիլոգրամ, այս տեսակի խոզապուխտը ամենաբարձր որակի խոզապուխ։ Մյուս կատեգորիան դա, որ խոզը կերակրվել է խոտերով եւ այլ կերերով եւ մեծացվում են մեծ տարածքներում, որպիսի խոզը կարողանա տեղաշարժվել։ Մյուս տեսակը, որը որ խոզը կերակրվում է բացառապես բնական կերով, դա էլ խոզապուխտի 3 կատեգորիաները։ Դե ինչ, ժողովուրդ ջան, հուսով եմ կհավանեք այսքանը, բոլորիս նորից մաղթում եմ բարձր տրամադրություն եւ կհանդիպենք, մեր հանդիպման վայրը չի փոխվում, կհանդիպենք այստեղ, նույն տեղում։ Այստեղ տեսեք, խամոնների գները